տեսեք հենց սրա համար եմ ես ասում որ մենք մի խնդիր ունենք մի խնդիր ունենք եւ ես հիմա ուզում եմ հաղթահարել այդ խնդիրը եւ ես պիտի հաղթահարեմ այդ խնդիրը ես չեմ ուզում որ հիմա էկրանների առաջ խոսեմ մի բան բանակցային սեղանների շուրջ մի բան հետո գամ պատմեմ ժողովրդին էլի ուրիշ բան բայց այս իրողությունները մենք առանց հաշվի առնելու այո գիտեք ինչ ինչ մեր մեծագույն խնդիրը գիտեք որն է որ մենք այո երկար ժամանակ մենք մեր դիրքորոշումները հայտարարել ենք մենք մեր դիրքորոշումները հայտարարել ենք եւ դարձրել ենք ռոպագանդայի առարկա իմիջայլոց ասենք Են ինչ որ ասում են ոչ մի բան գաղտնիք չի հրաապարակային ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևը այո ՄԱԿ-ի 1993 թվականին ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը ընդունել է բանաձև որտեղ ասվում է որ Ադրբեջանի Լեռնային Ղարաբաղի տարածաշրջան որտեղ ասվում է որ ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ սահմանների անխախտելիությունը Եվ հիմա 2016 թվականին դիվանագիտական ամենամեծ հաջողություններից մեկը համարվում էր, որ ԵԱԿ Մինսկի խումբը ձևավորվեց եւ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը մնացած միջազգային կառույցները ըստ էության մեկուսացվեցին հարցից եւ մեկ էլ բանակցային գործընթացում 2016 թվականին մեկ էլ հարցը նորից կտրտվում ամ բաժանվում ամ ասերի եւ վերադարձվում աստեյության կարգավիճակի հարցը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի տիրույթ։ Պարոն վարչապետ, 2016-ից մինչեւ հեղափոխությունը 2 տարի կար։ Այդ 2 տարվա ընթացքում այս գործընթացը ինչ զարգացումներ է ունեցել եւ երբ դուք ստանձնացիք իշխանությունը, ինչ փուլում էր այս գործընթացը։ Հենց այդ փուլում էր։ Հենց այդ փուլում էր։ Այն փուլում էր, երբ որ Սերժ Սարգսյանը 2017 թվականին ասաց, որ բանակցային գործընթացը լավատեսություն չի ներշնչում, ավելի ճիշտ բանակցային գործընթացը կանգնած է, որովհետև Ադրբեջանի ակնկալիքներ այդ բանակցային գործընթացից անիրատեսական են եւ անընդունելի մեզ համար։ Ես ինչու եմ, տեսեք, թվում է թե որ հարցից որ հարց եկանք։ Որտեւ կարող ենք մի sense նախադասություն կտրել բանակցային բովանդակությունից եւ ասել սենց բան անել, ճոճել այդ։ Այստեղ չի։ Հիմա որ դուք ստանձնեցիք 2018-ին իշխանությունը, ձեր առջև դրվեց այդ փաստաթուղթը, որ հարցը գնում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի։ Իմ առջև ոչ թե դրվեց այդ փաստաթուղթը թղթերը սեղանին էին։ Ոչ թե ես եկա այդ դրեցին, այդ փաստաթղթերը արդեն սեղանին էին։ Այս պահին կասեցված է այդ գործընթացը։ Այս պահին ԵԱԿ-ը Միսկի խմբի համանախագահության շրջանակում արդեն մի քանի հանդիպումներ տեղի են ունեցել եւ գործընթացը պիտի շարունակվի։ Փաստաթուղթը։ Այդ փաստաթուղթը դեռ սեղանին։ Գիտեք ինչ, ըստ էության հիմա պատերազմից հետո մենք պետք է դեռ մոտենանք, վերադառնանք, հասկանանք, փորձենք օրակարգ ձևավորել եւ համանախագահները վերջին անգամ օրակարգ են առաջարկել, որ մեզ համար ընդունելի է։ Բայց ես էլի ուզում եմ ասեմ, երբ որ ես ասում եմ պատերազմը կա, միշտ էլ կարելի է ցանկացած պատերազմ էլ կարելի է կանխել, բայց գին ունի դա։ Իմիջայլոց, ես ձեզ ուզում եմ մի բան ասել։ Ես ուզում եմ, տեսեք, այս պատմության մեջ ինձ ուղղված շատ մեղադրանքներ կան, չէ՞։ Ես ուզում եմ հիմա ասել, որն է ինձ ուղ, որը կարող է լինել ինձ ուղված ամենալեգիտիմ մեղադրանք։ Ինձ մեղադրում են նրա մեջ, որ ես հանձնել եմ հողեր։ Իրականում սա անհիմն մեղադրանք է, բայց կա լեգիտիմ մեղադրանք։ Ինձ կարող են մեղադրել հողերը չհանձնելու մեջ, եւ դա կլինի լեգիտիմ մեղադրանք։ Եթե որևէ մեկը ինձ ասի, որ դու պետք է հասկանայիր, որ տարբերակ չկա, պետք է ուղղակի հանձնել այդ հողերը, այդ տարածքները, որպեսզի պատերազմ չլինի, դա կլինի լեգիտիմ մեղադրանք։
իսկ այն մեղադրանքը, որ ես հանձնել եմ հողի, դա բացարձակ ընդհակառակը։ Հենց չեմ հանձնել, այդ է լեգիտիմ մեղադրանքը։ Բայց չեմ հանձնել ինչի համար, որովհետև իսկ ինչ ենք ստանում դրա դիմաց։ Ըստ էության ոչ մի բան։ Ունյաց երկիր թերթ, խմբագիր Սամվել Ալեքսանյանն է ձեզ հարցնում։ Պարոն վարչապետ, ներկայացրեք խնդրեմ հաղորդակցության ուղիների վերաբացման ձեր ռազմավարությունը Սյունիքի մասով, նշելով նաև Սյունիքով անցնելիք ավտոտրանսպորտային ճանապարհի հնարավոր երթուղին, իսկ եթե այն կարող է ձգվել Սանասար Խնձորեսկ Գորիս Անգեղակոտ երթուղով, ապա անվտանգության ինչ երաշխիքներով։ Ես ճանապարհների հարցը տեսեք, ես շատ կուզենայի, որ մենք բաժանենք մի քանի մասի։ Առաջինը իրավական կարգավորումների խնդիրն է, որի մասին ես իմ առաջին հարցի պատասխանի մեջ նշեցի։ Եթե մենք իրավական կարգավորումների խնդրով գալիս ենք համաձայնության, մնացած հարցերը դառնում են տեխնիկական հարցեր։ Որովհետև մենք սա ընկալում ենք և նորմալ է, որ ընկալում ենք, որ նաև Եռակողմ հայտարարության մեջ այդպես արձանագրված է, որ պետք է ճանապարհ լինի Ադրբեջանի արևմտյան շրջանները Նախճեվանի ինքնավար հանրապետության հետ կապող, բայց ես ուզում եմ, որ մենք դիտանկյունը փոխենք, որովհետև այնուամենայնիվ սա տեղի է ունենում տարածաշրջանային կոմունիկացիաների բացման տրամաբանության մեջ։ Ինչ, որն է տարբերությունը իմ ընկալմամբ և մեր ընկալմամբ, սա ոչ թե ոչ միայն ուղղակի ճանապարհ է Ադրբեջանի արևմտյան հատվածները Նախճեվանի ինքնավար հանրապետության հետ կապող, այլև սա նոր միջազգային տարանցիկ ճանապարհ է, որի բացմամբ հետաքրքրված է նաև Հայաստանը։ Եվ հետևաբար, երբ որ մենք համաձայնության գանք Ադրբեջանի հետ իմ նշած և ձեր նշած հարցերի շուրջ, մենք պետք է նաև մեր դիտակետը այն տրամաբանությամբ վերանայենք, որ մենք պիտի ունենանք մեր տեսանկյունից մի ճանապարհ, որը հնարավորինս գրավիչ կլինի միջազգային տարանցիկ բեռնափոխադրումների համար, որովհետև դա Հայաստանին կբերի շատ կոնկրետ օգուտներ։ Եվ այստեղ այս համատեքստում է, որ մենք նախկինում էլ չենք բացառել ու չենք բացառում նոր ճանապարհի կառուցումը։